Ես ասեմ, որ հերթական անգամ հնարավորություն ունեցա, որպես դերասանուհի ներկանամ, և իմ կյանքում առաջին դերն էր, որը շատ պատասխանատու էր և այն էլ բացասական։ Վարդանյան ջան, դու այսքան ժամանակ որտեղ ես տեսել, որ մամա Ռոզան մարդ սպանի։ Մարգո, կյանքում ամեն բանը լինում է։ Այդ ցավը տանը, մեզ աղջիկները բոլորը փող են։ Ո՞վ է զուգացող հավին մորթում։ Մարգո, մի կին, որը հանուն փողի ամեն ինչի պատրաստ է, սիրում է աշխատել փողեր, կապ չունի ինչ ձևով։ Իսկ այս աղջիկը ոսկի ձվեր էր ածում, ինչի՞ս էր պետք սպանել ու մի բան էլ թեմաների մեջ ընկնել։ Մարգո, սկզբից սկսի, ի՞նչ գործ ունեիք այս աղջկա հետ, որտեղից գտաք, ինչ, ոնց, մի խոսքով, ոնց որ տերտերի մոտ։ Վարդանյան ջան, հիշում ես չէ՞, գործի տերերը ինձ մարդիկ են, ոնց հետո չեն ների։ Այ եթե խոսք ես տալիս ինձ տիրություն անես, սաղ կպատմեմ։ Գիտեք, ես ավելի շատ խորհուրդ կտամ այն հեռուստադիտողները այս ֆիլմը նայեն, ովքեր որ ինչ-որ չափով հիասթափված են նաև չակերտավոր ասած ոստիկանություն, ոստիկաններից և ոստիկանների աշխատանքից, որովհետև ունենալով թեկուս մեր ընտանիքում ոստիկան, ես ունեմ եղբայր, ես հասկանում եմ, որ նրանք աշխատում են յուրովի, ամեն մեկ իր գործն է կատարում, ու հարգում եմ այն ոստիկաններին, ովքեր որ սիրելով իրենց աշխատանքը կարողանում են թեկուս Մարգոյի նմաններին դուրս բերեն այդ գործից, ինչու ոչ, նաև լավ գործ առաջարկել։